Կայացել է Ամերիաբանկի հերթական Investors Day միջոցառումը, որի օրակարգում երկու թեմա էր՝ 2026 թվականի առաջին կիսամյակում կապիտալի շուկաների ամփոփում, ինչպես նաև Բայինվեսթում նոր հնարավորության ներկայացում։ Այսուհետ փոքր ներդրողները և ընդհանրապես ներդրողները կկարողանան 5 անգամ ավելի մատչելի սակագներով իրականացնել ավտոմատացված պարբերական ներդրումներ և շատ ավելի արագ հասնել իրենց ֆինանսական նպատակներին։ Investors Day-ը Ամերիաբանկի կողմից կազմակերպվող միջոցառումների շարք է, որի նպատակն է միավորել ներդրումներով հետաքրքրված մարդկանց, իրականացնել փորձի փոխանակում ու նպաստել ներդրումային մշակույթի ձևավորմանը մեր երկրում։ Այն կազմակերպվում է յուրաքանչյուր ամսվա վերջին հինգշաբթի օրը։ Շարքի առաջին միջոցառումը կազմակերպվել է 2025 թվականի սեպտեմբերին։ Այսօր մեր 11-րդ Investors Day-ն էր, այսօր մենք ամփոփում էինք տարակեսյան ընդհանուր շուկաների ինչ է կատարվել առաջի կիսամյակում 2026 թվականի, հետաքրքիր ստատիստիկաներ, հետաքրքիր ինֆորմացիա և նաև ինչ ակնկալել և ինչ սպասումներ ունենալ շուկայից։ Մենք իրականում ամբողջ տարվա ընթացքում վերլուծություններ ենք ներկայացրել նույն ներդրումային գաղափարներով, պորտֆելների միջոցով, այդ կանխատեսումների մեծ մասը դրական ցուցանիշ ունեն տարվա կեսի դրվածքով, և հույս ունենք, որ երկրորդ կեսը կլինի էլ ավելի լավ։ Կազմակերպիչների խոսքով Investors Day-ի շուրջ ձևավորվել է ներդրողների ակտիվ համայնք։ Մասնակիցներն էլ իրենց հերթին նշում են՝ նման հանդիպումները կարևոր են թե ոլորտի փորձագետների կարծիքը լսելու և թե ներդրումներ անելիս առավել վստահ որոշումներ կայացնելու տեսանկյունից։ Մասնակցում եմ ինվեստիցիոն գիտելիքները բարձրացնելու նպատակով, քանի որ 2022 թվականից զբաղվում եմ ներդրումներով և բավականին հետաքրքիր ինֆորմացիա եմ ստանում այս միջոցառումների ժամանակ։ Այս միջոցառման ժամանակ իմացա, որ եղել են որոշակի գնային քաղաքականության փոփոխություն, այսինքն բրոքերային միջնորդավճարի իջեցում, որը ողջունելի է։ Թե Investors Day միջոցառումը և թե դրան հաջորդող քննարկումները ևս մեկ անգամ փաստում են, որ ներդրումներն ու ֆինանսական գրագիտությունը այսօր հասարակության համար հետաքրքիր ու արդիական են։